Ողջունում եմ ձեզ, սիրելի բարեկամներ, նորից եւս մեկ օր միասին ենք ուսումնասիրելու հայտնության գիրքը։ Այսօր 10-րդ գլուխն ենք ուսումնասիրում, եթե ժամանակ մնաց 11-րդ գլխին նույնպես կանդրադառնանք։ Մեզ այսօր միացել են Իվանը եւ Կարենը շուտով կմիանա եւ միասին կուսումնասիրենք։ Մենք բոլոր հարցերին սիրով պատասխանում ենք։ Վերջում 3 հիշում ենք Ռիփսիմե Դերցյանը հարց տվեց, կանգնեցինք այդ հարցի վրա, բայց քանի որ արդեն 1 ժամ 9 րոպե անցել էր եւ մենք արդեն հրաժեշտ ենք տալիս, մենք տեղափոխեցինք այդ հարցի պատասխանը այսօր։ Այդ հարցը 11-րդ գլխի 19 համարից էր, վերաբերվում էր 7-րդ փողին եւ 15-րդ գլխից էր հարցը դրված։ Մենք 11-րդ գլխին կանդրադառնանք այսօր, եթե հասցրեցինք, եթե ոչ վաղը։ Դրա համար այդ հարցի պատասխանը ինքներդ կստանաք, երբ որ այսպես տրամաբանական հերթով գնանք։ Դուք կտեսնեք ինչ է նշանակում 7-րդ փողից հետո, երբ որ փչվում է, երկնքի տաճարը բացվում է։ Հիսուս Քրիստոսի մուտքն էր այն, թե ելքն էր։ Դուք կստանաք այդ հարցի պատասխանը, երբ որ սիրուն հասնենք այդ համարներին։ Մի փոքր համբերություն։ Այսպիսով անցնենք առաջ Իվան մինչև Կարենը կմիանա մեզ։ Աստված մեզ օրհնի, Աստված մեզ ուժ տա, իմաստություն տա, որպեսզի ամեն ինչ շատ մանրակրկիտ, սիրուն եւ ճշմարիտ մեկնաբանվի։ Սուրբ Հոգին թող մեզ օգնի։ Այսպիսով անցնում ենք առաջ 10-րդ գլուխը։ Եվ մի ուրիշ զորավոր հրեշտակ տեսա երկնքից, վայր գալիս եւ անփակած եւ գլխին ծիածան։ Եվ նրա երես արեգակի նման, եւ նրա ոտները կրակի սունի պես։ Եվ նա իր ձեռքում մի փոքր գիրք ուներ բացած, եւ իր աջ ոտքը դրած ծոյի վրա, եւ ձախը հողի վրա։ Եվ մեծ ձայնով աղաղակեց, ինչպես առյուծը գոռում է։ Եվ երբ որ աղաղակեց, այն 7 որոտմունքը իրենց ձայնով խոսեցին։ Նոր բան ենք տեսնում 7 որոտմունք, հա։ Եվ երբ որ 7 որոտմունքը իրենց ձայնով խոսեցին, պիտի գրեի, եւ այն ձայնը լսեցի երկնքից, որ ասում էր. կնքիր այն բաները, որ 7 որոտմունքը խոսեցին, եւ սրանք մի գրիր։ Կարծում եմ այս 4 համարը անդրադառնանք, ամբողջ այս գիրքը, գլուխը գրքի մասին է կարծես, ինչ որ մի գիրք է, եւ տեսնենք ով է այս հրեշտակը, ինչ գիրք է, ինչու այն կնքվում, ինչու իրավունք չունեին նայեին եւ այլը, եւ ով է 7 որոտմունքը։ Խնդրեմ Իվան։ Ուրեմն 10-րդ գլուխ անցնելով, ինչպես ասացինք, մի ուրիշ հրեշտակ կա։ Մենք պետք է իմանանք ով է այդ հրեշտակը, որ անպահակած, դա շատ կարևոր է, որի գլխին կա ծիածան։ 4-րդ գլխում մենք հանդիպում ենք Աստծո վրա եղող ծիածանը, որը խորհրդանշում է հավատարմություն ուխտին, փառքը, նրա երեսը արեգակի նման։ Առաջին գլխում մենք տեսանք Հիսուս Քրիստոսին, որի մասին ասված է, որ նրա դեմքը արեգակի նման էր, որը վայր գցեց Հովանեսին, նաև կտեսնենք, նրա ոտները կրակի սյունի պես, դա այլ ենք նայել առաջին գլխում, եւ նա իր ձեռքում մի փոքր գիրք ուներ։ Այս փոքր գիրքը տարբերում է այն գրքից, որը միջև այդ կարդացինք 5-րդ գլխում։ Բացված, այս գիրքը փակ էր, իսկ հիմա արդեն բացված է, ինքը փոքր գիրք է, որը մի ոտքով կանգնած է ծովի վրա, մի ոտքով հողի, այսինքն ծովի եւ ցամաքի ամբողջ երկիրը իրան է պատկանում, ինքը իշխանություն ունի ամբողջ երկրի վրա։ Եվ մեծ ձայնով աղաղակեց, ինչպես առյուծը գոռում է։ Էս էլ է ծանոթ դեպք, առյուծը գոռում է, Հուդայի ցեղից առյուծը։ Եվ երբ որ աղաղակեց, այն 7 որոտմունքները իրենց ձայնով խոսեցին։ Նրա գոռոցից այդ 7 որոտմունքների ձայնն էլ եկավ։ Երբ որ 7 որոտմունքները իրենց ձայնով խոսեցին, ինքը արդեն վերցրեց որ գրի, իսկ հրեշտակը ասեց կնքիր, այսինքն փակիր, դրա մասին մի խոսա։ Հետևաբար մենք զգում ենք, որ այստեղ աստվածային էակ է, որը ունի փակված փոքր գիրք, որը մինչև այս ժամանակները եղել է փակված, եւ 7 որոտմունքների մասին էլ որոշ գաղափարներ կմտածենք, թե ինչ է հնարավոր է ինչ նշանակի 7 որոտմունքները։ Հիմա այս նույն գաղափարները, փակ գիրք, բաց գիրք, տեսնում ենք
Դանիել 12-րդ գլխում, որտեղ ասում է 4-րդ համարից կարդում եմ. Եվ դու Դանիել փակիր այս խոսքերը եւ կնքիր գիրքը միջև վերջի ժամանակը։ Այս գիրքը, որը Դանիելը չհասկացավ, կնքեց, փակեց այդ փոքր գիրքը, պիտի բացվի վերջում։ Շատերը պիտի քննեն եւ գիտությունը պիտի շատանա։ Այսինքն Քրիստոսը պիտի գիրքը տա ու մարդիկ պիտի դա քննեն ու հասկանան։ Իվան, սա նույն գրքերն է նկարագրում։ Իհարկե, կոնտեքստով նույն գրքերն են եւ մարգարեական ժամանակով էլ կտեսնենք նույն գրքերն է, որովհետեւ 8-րդ գլուխը Դանիելը ցույց է տալիս թե երբ պիտի այդ ժամանակը վերջանա։ Շատերը պիտի քննեն եւ գիտությունը պիտի շատանա։ Զարմանալին այն է, որ մեր ժամանակներում, վերջի ժամանակներում շատերն են քննում գիրքը եւ շատերն են սկսում հասկանալ մարգարեական խոսքերը։ Եվ ես Դանիելս տեսա եւ ահա երկու ուրիշ կանգնել էին, մեկը գետի այս ափին, մյուսը գետի այն ափին։ Եվ ասաց այն կտավ հագած մարդին մենք տեսնում ենք 10-րդ գլխում, որ Հիսուս Քրիստոսն է, 12-րդ գլխում, միջև երբ է այս քանչելիած վերջը։ Եվ ես լսեցի, որ այն կտավ հագած մարդը, որ գետի ջրերից վեր է, շատ տեղերում սաղմոսներում եւ մարգարեներում Աստված է ջրերից վեր, եւ տեսնում եք Հիսուս Քրիստոսին, երբ որ ջրերից վեր քայլում էր, դա էլ ինչ որ օրինակ, իր աջ եւ ձախ ձեռքը բարձրացրեց դեպի երկինքը, դա միշտ երթման նշանն է, եւ երթում արավ Հավիտյանս կենթանի եղողով, թե մի ժամանակ, երկու ժամանակ եւ կես, երբ որ վերջանա, Սուրբ ժողովրդի ձեռքի փշրվելը, այս ամենը պիտի կատարվեն։ Այստեղ մենք տեսանք գիրքը, որը փակ էր, բացվեց, տեսնում ենք ով էր այդ հրեշտակը կամ քթանի հագածը, ով որ նույն ձևով է ներկայացված, ինչպես Դանիել 10-րդ գլխում, որը պարզվում է դա Հիսուս Քրիստոսն է, նաև հայտնություն առաջի եւ 5-րդ գլխի իման վրա, որը իշխում է հողի եւ ցամաքի վրա, ամբողջ երկիրը նրա իշխանության տակ է, եւ նա բացում է այդ գիրքը։ Մարգարեությունները աշխարհի վերջում սկսում են բացվել։ Եթե Կարենը հիմա բանասի, եթե չէ, կանցնենք 7 օրոտնքների, խնդրեմ։ Ողջույններ բոլորին։ Կարդացել ենք մինչև 4-րդը, Իվան դու շարունակեցիր կարդալ։ Չէ, ես նայեցի առաջի, երկրորդ եւ երրորդ համարները, որոտնքին հասանք։ 4-րդ համարին հասանք։ 4 համարն են կարդացել եւ նայում ենք հրեշտակի մասին, ով է որ ոտքը դրած է ծովի եւ հողի վրա, գիրքը ինչ է, Իվանը որոշ առումով ներկայացրեց, եթե կա որոշ ասելիք։ Նախ պետք է հիշենք, որ ինչպես 6-րդ կնիքի եւ 7-րդ կնիքի արանքում կա միջանկյալ պատմություն, մենք այստեղ տեսնում ենք 6-րդ փողի, 7-րդ փողի միջանկյալ պատմությունները, այստեղ իսկապես միջանկյալ երկու պատմություն է ներկայացված։ Ես կուզեի մի քանի խոսք ասել, Սուրբ գրքի մեջ հրեշտակ բառը ընդհանրապես նշանակում է ուղարկված։ Ինքը օրինակ Հովանես Մկրտիչը հրեշտակ է կոչվում, Աստծո հրեշտակ է կոչվում։ Սուրբ գրքի մեջ բազմաթիվ անգամներ Եբրայերեն, մալախ հունարեն անգելոս նշանակում է ուղարկված, ինչ որ մեկը, որը պարտադիր չէ, որ նա պետք է անպայման լինի ինչ որ ստեղծված, ինչ որ մի էակ։ Ինքը Սուրբ գրքի մեջ հստակ տեսնում ենք, որ օրինակ Ծննդոց 22 գլխի մեջ, որ այնտեղ տալիս է, որ Յահվեի հրեշտակը հենց ինքը Յահվեն է, եւ Յահվեի հրեշտակը ինքը Յահվեն է, այսինքն հրեշտակը պարտադիր չէ, որ լինի ինչ որ ստեղծված, հրեշտակը դա նա է, ով որ ուղարկված է, ինչ որ լիազորությամբ, եւ տեսնում ենք այդ միսիա ունի, հա, ինչ որ առաքելություն ունի, շնորհակալություն, եւ մենք տեսնում ենք, որ այդ անձնավորությունը մի քանի հետաքրքիր բաներ է ներկայացնում, որ ամպ էր հագած, ամպը պարտադիր նկարագրում է ամբողջ 5 տակարանը, եթե ուսումնասիրեք, Աստված է, որ ամպ է հագած, մառախուղի մեջ է գտնվում, ամպ կամ մառախուղ նույնը բառերն են օգտագործված եւ գլխին էլ ծիածան կա, 4-րդ գլխի մեջ մենք տեսանք էլի ծիածանը որտեղ է գտնվում,
գտնվում էր Աստծո գահի վրա։ Հիշում եք 4-րդ գլխի մի վարքյան 4-րդ համարում աթոռի 4 կողմովցիացան կար։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այս էակը, այս ուղարկված անձը ինքը Աստված է։ Նրանում Աստվածության ամեն ինչը բովանդակված է։ Ես այսքան։ Ինչ? Եվ նա ունի գիրք։ Եվ նա ունի գիրք։ Այո, նա ունի գիրք։ Ես կուզեի կուզեի, եթե չեմ ներող կլնեք, որ ուշացումով միացա, համակարգիչը մեռելի նկարը ցույց տվեց, այդպեսի բան տեսած չկա իմ համակարգչի հետ։ Ուրեմն ինչն է հետաքրքիր, որ այստեղ 5-րդ գլխի գրքի մասին չի խոսքը գնում, այնտեղ գիրք բան է, բիբլիոս բառն է, իսկ այստեղ ուրիշ փոքրիկ գրքի մասին է խոսքը գնում, փոքրիկ ինչ-որ գիրք է, եւ այս բանը ներկայացրեց, որ Դանիելում էլ այդ գիրքը կար, համեմատությունը մենք տեսանք, որ այո, դե լավ, գնանք առաջ։ 7 որոտմունքների մասին Կարեն, եթե ունես ինչ-որ բաներ։ Եթե կասելիք 7 որոտմունքի հետ կապված։ Կասեի մի բան, որ մենակ այդ անունն է, որ մեզ համար գրված է, թե ինչ է տեղի ունեցել, մենք չգիտենք, ինչ պետք է լիներ, ոչ մի բան մեզ հայտնի չէ, եթե ինչ-որ մեկը գիտի, ես ուրախ կլնեի լսել։ Ինչի հետ կապված, որոտմունքի։ Որոտմունքի հետ կապված։ Որոտմունքի։ Ես մի երկու բան ուզում ասել որոտմունքի հետ կապված, որը վերջերս համացանցում տեսնում էի, այսինքն լուրեր, հա, որոտմունքի ձայները, ինչ որ բաներ են ասում, բայց որը էլ պետք չէ։ Արդեն ապաշխարության խոսքերը վերջացել են։ Հիսուս Քրիստոս երբ որ կանգնած է արդեն Հերովդեսի առաջ եւ այլն, ինքը արդեն էլ չէր վկայում, որովհետեւ ամեն ինչ արդեն ասված է։ Հետեւաբար մենք գնում ենք արդեն այս պատմության մեջ, արդեն վերջերին ենք մոտենում, որտեղ շատ բաներ է բացվում։ Նաեւ հիշացնում է, որ ասում է այդ լուրը, որը դու ուզում ես գրել, դա փակի։ Նույն խոսքերը ինչ որ Դանիելին ասվեց, չէ՞, 12-րդ գլխում, էլի ասում է փակի, որպեսզի հիշացնի, որ նույն պատմությունն է։ Կգա ժամանակ, երբ որ կլինի հոգու սով։ Այսինքն, խոսքերը թվում է թե կլինի, բայց այդ խոսքերը ոչ մեկին չի փոխի։ Այսօր այն ժամանակը, երբ որ մենք կարող ենք օգտվել։ Պողոս առաքյալը ասում է Մելքիսեդեկի հետ կապված շատ բաներ ունեմ ձեզ ասելու, բայց կարող չեք տանել, որտեղ մանկամիտ եք մնացել։ Հետեւաբար հիմա աշխարհը նրան է եկել, արդեն այս մարգարեական ժամանակներում, որ լուրեր կա, որը չի հասցնում տա Աստված։ Խոսքեր կա, որ այդպես էլ չի բացահայտվում։ Այսինքն, կան գիտություններ, երբեք 100 տարեկան մարդը չի ընդունվում համալսարան, որտեղ նրա հնարավորությունները արդեն վատացել են, արդեն նա չի կարողանում ընդունել։ Դրա համար ասում եմ Երանելի այն մարդ, որ երիտասարդության տարիներից է ծառայում Աստծուն, եւ այդ խոսքերը նա այդ տարիքից է օգտվում։ Դրա համար բոլորին կոչ, որպեսզի այնպեսի ժամանակ չգա, որ արդեն այդ խոսքերը պետք չլինի։ Արդեն չգիտեմ, այսօր շատ բաներ կա Աստվածաշնչից, որ մարդիկ մահանում են, բայց այդ գլուխները չեն կարդաց, այդ գրքերը չեն կարդացել։ Դրա համար մենք պետք է օգտագործենք հնարավորինս։ Մենք չգիտենք ինչ լուր ա եղել, իսկապես Կարեն եղբայրը շատ գեղեցիկ ասաց, որ մենք չգիտենք ինչ ա ասվել։ Բայց ամեն բարի բան ինչ որ մեզ պետք է, Տերը երբեք մեզանից չի պահել։ Բայց սա արդեն էլ չի ընդունվում։ Սա արդեն ուշացած կարծես թե լուրը։ Դրա համար եթե այս պահին հնչվում է կատարյալ որոտմունքների խոսքերը, եթե հնչում է պետք է հիմա ընդունենք։ Որովհետև այս ժամանակում արդեն ասում եմ մի գրի։ Նույնը Դանիելի ժամանակ պետք չէր այն լուրը, որ ինքը պիտի գրեր, ասեց կնքի դա պետք է գալու հետո։ Հիմա այս խոսքերը կնքվում է, թե դրանից հետո պետք է գա աշխարհի վերջում, թե պետք չի գա, մենք չգիտենք։ Դրա համար այսօր աշնորհած ժամանակները, այսօր ընդունելության ժամանակը, որպեսզի մենք շնորհի խոսքերը այսօր ընդունենք։ Եթե կարելի է։ Այսինքն դուք ասացիք Աստվածաշունչը Բիբլոս, հա, Բիբլոս։ Հա։ Իսկ այստեղ մի քիչ փոքրիկ գիրք էլի, բայց Բիբլոս բառի հետ է։ Բիբլիատիա։ Բիբլիադիո։ Կարելի է ընդունել։ Ես կարդում եմ այդ բառը, երկար մի քիչ ավելի երկար բառ է։ Կարելի է արդյոք սա ընդունել որպես Աստվածաշնչի փոքրիկ ինչ որ մաս, որը անհասկանալի է։ Դանիելի գիրքը, հա, Իվան, դուք ներկայացրեցիք։
Ուրեմն Այսինքն մի գիրք, որը փակ է։ Դանիելի գիրք, որը փակված է եղել, իսկ վերջի օրերում պետք է բացվի։ Այս գիրքը փակվի։ Բիբլիարդիոն բառն է օգտագործված, ուրեմն հավանականությունը ոչ թե քիչ է, այլ շատ է, որ Դանիելի գիրքը կարող է լինել, մի քանի խոսքի հիմքի վրա եմ ես ուզում դա ներկայացնել, ինչու՞, որտեվ այստեղ հենց այնպես չի, որ որոտմունքը կնքվում է, ես համոզված եմ, որ ինչ որ ժամանակն հետո միգուցե բացվի, բայց այստեղ ամեն խոսքը Սուրբ գրքի մեջ, հայտնության գրքի մեջ, համոզված եղեք, գրվել է նրա ոչ թե ուղիղ, շատ անգամ ինքը որպես ակնարկ է ինչ որ 5 կտակարանյան պատմությունների եւ երբ որ մեզ ցույց է տալիս փոքրիկ գիրք, երբ որ ցույց է տալիս որ կնքված է, երբ որ ցույց է տալիս որոտմունքը ընդհանրապես խորհրդանշում է 4-րդ գլխի մեջ էլ հիշեցնում է դա խորհրդանիշներ Սինասարի, այսինքն օրենքի տալու հետ է կապված, այսինքն ինչ որ մի բան է որ մարդուն կոչ է անում դեպի ապաշխարության, բայց ինչ որ ճիշտն է Սթափվելու։ Հիմա մենք տեսնենք ինչա տեղի ունենում։ Այս գիրքը եթե մենք փորձենք մտածել Դանիելում, ինչ կար որ կնքված էր։ Դանիել 8-րդ գլխի մեջ եւ 12 գլխի մեջ եւ ոչ միայն կար մի քանի բաներ, որ անհասկանալի էր Դանիելի համար։ Դրանցից մեկն էր փոքր եղջյուրի պահվածքը, որ դուրս եկավ ու սրբարանը պղծեց, որ ոտնակոխ տվեց եւ վերցրեց գրված է Թամիդը ամենօրյա մշտնջենավոր, շնորհակալություն, ամենօրյան Թամիդը վերցրեց, այսինքն ամենօրյա ծառայություն է։ Դանիելի համար անհասկանալի է, դա ինչա տեղի ունենում։ Երկնային սրբարանի հետ կապված այս երկրից առաջացած պետությունը, որը եւ կրոնական է, որովհետև նա մարդու բերան ուներ, մարդու աչքեր ուներ, հիշեք, ոսկոր էր, ինքը պոզիկ էր, գազանի, բայց մարդու բերան ուներ եւ աչքեր, հիշում եք չէ, Դանիել 7-րդ գլխի մեջ գազանը պետություններն է ներկայացնում, իսկ մարդը 7-րդ գլխի մեջ ներկայացնում է երկնային Աստծու ուղարկածին, մարդու որդուն, եթե տեսնում ենք, նա համ կրոնական, այսինքն աստվածայինից ինչ որ բան ուներ, բայց գազանի հետ էր։ Սուրբ գրքի մեջ մենակ մի պետություն ուներ այդպիսի իրավունք, որ լիներ կրոնական պետություն, դա Իսրայելն էր, որը Աստված էր նշանակել, որը ժամանակի ընթացքում մերժվեց Աստծո կողմից, էլ ոչ մեկը իրավունք չուներ իրեն դնելու Իսրայելի տեղ, ով որ իրեն փորձում էր դնել Իսրայելի տեղ, այսինքն կրոնական պետություն լիներ, դա խաբեբայություն էր, այսինքն երբ որ Աստված չի, ուրեմն իրենք են իրենց Աստծո տեղը դնելու, մենք տեսնում ենք 3-րդ Թագավորաց 12 գլխի մեջ, երբ որ Հերոբովամը ինքը փոխեց, Աստված չէր արդեն Իսրայելի վրա, նա կրոնական պետություն ստեղծեց, եթե ուշադիր կարդաք, եւ տոները փոխեց, եւ կուրքերը դրավ Բեթելում ու Դանում։ Նա ստեղծագործեց մի պետություն, որ կրոնական պետություն պետք է լիներ, որը Աստծո հետ կապ չուներ, Աստված այնտեղ չկար։ Եվ հայտնության մեջ փոքր եղջյուրը իրեն փորձում է ներկայացնել որպես Իսրայել, Աստծո Իսրայել, բայց նա կեղծ Իսրայելն է։ Բնականաբար ելով կարող է իրան կեղծ Իսրայելի տեղ դնել, եթե ոչ Բաբելոնը։ Դուք գիտեք, կամ Իսրայել պետք է լինի կամ Բաբելոն, միշտ Բաբելոնը, մենք մի խոսք էլ ասեմ Բաբելոնի հետ կապված, Բաբելոնը հետաքրքիր բան ունի իր մեջ, ինքը իրեն ներկայացնում է որպես Աստծո դուռ, Բաբել, Աստծո դուռ։ Ուրեմն վերջացնել այդ մտքով, որ Բաբելոնի նպատակը որն էր, հասնել Աստծուն։ Տեսնում ենք այդ փոքր եղջյուրը Դանիել 8-րդ, 7-րդ գլուխների մեջ իրեն պահում է այնպես, որ Աստծո տեղն է նստում։ Դանիել 7-րդ գլխի 25 համարում ասում է ինքը որոշում է ժամանակներ եւ օրենքները փոխի։ Իսկ Դանիել 2-րդ գլխի մեջ տեսնում ենք, որ ժամանակներ փոխողը միայն ու միայն Աստված է։ Այսինքն այդ փոքր եղջյուրը իրեն վերապահեց
կեղծ Իսրայելի դերը, որը չի համապատասխանում եւ կեղծ Իսրայելի նման որոշեց փոխել ամեն ինչը եւ նույնիսկ տոնները սկսավ ինքը կատարել երկնքի ասում ասեց դու չկաս ես եմ երկրի վրա սրբարան չկա ոչինչ չկա եւ Դանիելի այդ մարգարեության կարեւորությունն է որ մենք այստեղ տեսնում ենք եւ վերջացնելով այս միտքը կուզեի հիշեցնել որ լավ կլինի մի բան հիշենք որ Դանիելի 2300 տարին ամենաերկար այդ ցիկլը երբ որ ներկայացված է Դանիելի համար անհասկանալի էր ուզում էր հասկանալ դա լավ ինչա երբ պետք է այդ կեղծ Իսրայելը այդպիսի ոտնձգություն անի երբ պետք է բա սրբարանը մաքրվի Աստված իրեն 9-րդ գլխի մեջ ասում է լսի այն քեզ ներկայացրած ժամանակից 77-նյակ կտրում եմ եւ Իսրայել ժողովրդին եմ տալիս հատուկ նշում է որ Իսրայել ժողովրդին եմ տալիս որը կվերջանա մեր թվարկության 70 թվականին որովհետեւ մերժեց ում Աստծուն եւ կեղծ Իսրայելը իսկական Իսրայելի տեղը խիա գալիս որովհետեւ իսկական Իսրայելը նույնպես մերժեց Աստծուն հիշում եք չէ Քրիստոսը եկավ Քրիստոսին չընդունեցին իրանք ուզեցին թագավոր լինել շնորհակալություն Բարի հիմա 5-րդ համարից երբ որ կարդանք եւ այն հրեշտակը որ տեսա ծովի վրա եւ ցամաքի վրա կանգնած իրար ձեռքը դեպի երկինք բարձրացրեց մի ձեռքում գիրքներ հա մի ձեռքում վերև բարձրացրեց երթվեց Ավիտյանս Հավիտենից կենթանիով որ ստեղծեց երկինքը եւ ինչ որ նրանում է երկիրը եւ ինչ որ նրանում է եւ ծովը եւ ինչ որ նրանում է թայլևս ժամանակ չկա բայց 7-րդ հրեշտակի ձայնի օրերում երբ որ փողը կփչի Աստծո խորհուրդն էլ կկատարվի ինչպես ավետարանեց իր ծառա մարգարեների Իսկ հասկանում ենք որ ինչին ենք մենք շատություն դարձնում որ ժամանակ չկա Իվանը խոսեց մի քիչ հա Իվան ներկայացրեց որ այլևս ժամանակ չկա կարծես թե մի անգամ ժամանակ է տրվել հա ստացվում է իսկ հիմա ժամանակ չկա Այդ գրքի մեջ ներկայացված էր թվականին այդ 2300-ը երբ որ Դանիել մարգարեությունն ենք մենք ուսումնասիրում չէ քանի որ այս գիրքը Դանիել մարգարեությունն է Կարենը ներկայացրեց 2300-ը 1844-ին ավարտվում է եւ պետք է ավարտվեր իբրև ժամանակ բայց տրվեց նորից չէ ավելյալ ժամանակ իսկ այս անգամ ինչի չկա Ես ուզեմ մի բան ներկայացնել ուշադրություն եթե դարձնում ենք 6-րդ կնիքի ներողություն փողից հետոյա չէ գրված է 6-րդ փողից հետո գրվածը նշանակում է դա այն դեպքերն է որը տեղի ունենում 6-րդի 7-րդի արանքում եւ ինչն է հետաքրքիր այստեղ նկարագրած է 1800-ականների ժամանակահատվածը բայց եւ նույն ժամանակ մենք տեսնում ենք որ 7-րդ գլխի մեջ էլ հատուկ նշում է որ 7-րդ հրեշտակի փողի օրերումը չի ասում փողը փչվեց ու այդ դեպքը պետք է լինի փողի օրերում երկար ինչ որ բաներ է տեղի ունենում հենց փողի օրերում այնպիսի բաներ է տեղի ունենում որոնք իրականում մենք պետք է տեսած լինենք 6-րդ փողի ժամանակ օրինակ գրված է 19-րդ համարում որ Աստծո տաճարը որ երկնքում բացվավ դա այն հենց այդ 1844 թվականի պահն է որ բացվեց Պատոհանը ներողություն սրբարանը բացվեց սուրբ սրբոցը սկսվեց չէ այսինքն մենք տեսնում ենք որ ինչ որ մի բան Հովհաննեսը նկարագրում է ու հասկանում եք այնպես է նկարագրում որ Աստծո պլանները ինչ որտեղ սկսվում է փոխվել եւ ժամանակ չկա բայց ինչ որ ձև փոփոխություն ալնում իսկ ինչ է կարծում ինչի կարող է փոփոխության ենթարկվի Աստծո պլանները 7-րդ հրեշտակի ձայնի օրերում երբ որ փողը կփչի հիմա կկատարվի ինչպես ավետարանեց իր ծառա մարգարեներին հիմա 7-րդ փողի օրերում երբ որ 7-րդ հրեշտակի օրերում երբ որ փողը փչվում է Աստծո խորհուրդը կատարվում է ինչ է նշանակում Աստծո խորհուրդը կատարվեց որ ավետարանել էր մարգարեներին դա ո՞րն է Աստծո խորհուրդը Պողոս առաքյալն է շատ օգտագործում Կողոսացիս, Եփեսացիս, օրինակ ես միտեղ կարդամ, ինձ թվում է
Ընդհանուր պատկերացումը կկազմենք, ասма, որով ունենք փրկություն նրա արյունովը, առաջի գլուխ 7-րդ համարից եմ կարդում, մեղքերի թողություն իր շնորհի մեծության չափով, որ ավելացավ մեզանում ամեն իմաստությունով եւ գիտությունով, ցույց տալով իր կամքի խորհուրդն իր հաճության պես, որ առաջուց դրավ իրանում։ Դրա մասին Մարգարյանում են նաև մարգարեները, ինքը հենց սկզբում դրվեց, որ ժամանակի լրության տնտեսության համար, որ ամեն բան բովանդակվի Քրիստոսում, ինչ որ երկնքում է եւ ինչ որ երկնքում նրանում, որով էլ ստացանք ժառանգություն մենք առաջուց որոշված լինելով եւ այլն, նրա փրկության գովասանքի ժամանակ եւ այլն։ Այսինքն Աստծո խորհուրդը դա փրկության ծրագիրն է։ Երբ է կատարվում դա, ստե ինչ է գրած։ Երբ է կատարվում փրկության ծրագիրը, երբ որ վերջ, երբ որ ասի կատարվեցավ, երբ որ փրկությունը 7-րդ փողը երբ է, փրկության ծրագիրը կատարվում է, եւ շատ մարդիկ կարծում են 7-րդ փողը դա եսին որ թիվն է, կներեք բարձ գրված է 7-րդ փողը, փրկության ծրագիրը կատարվում է, այսինքն վերջ է դրվում երկրի Զավեն, մի վարքյան, գրված է 7-րդ փողը փչելու ժամանակ չի կատարվում, փողի օրերում է կատարվում, այսինքն 7-րդ հրեշտակի ձայնի օրերում, երբ որ փողը կփչի, կան օրեր եւ կա փող, նայ ձայնի օրերում, փողի փչման է ձայնի օրերում, այսինքն ինքը հենց փչման ժամանակ չի կատարվելու, այդ ընթացքում է կատարվելու, եւ 11-րդ գլուխը երբ որ նայենք, եւ հենց դա նրա պահն է ցույց տալիս, որ ոմանք մտածում են, որ Աստված ուշացնում է, իրականում Աստված ինչ որտեղ մարդկանց ապաշխարության ժամանակն է երկարացնում, այստեղ հենց դրա հուշումը կա, որ Աստված էլի մի ինչ որ հատված ինքը երկարացնում է։ Հիմա, երբ որ 1844 թվականից հետո Աստված տալիս է եւս ժամանակ, մինչև նրա գալուստը, մինչև տաճարը կբացվի եւ նա դուրս կգա եւ կգա, մինչև նրա գալուստը Աստված ժամանակ էր տվել, շնորհի ժամանակ, երկարացման ժամանակ, նա ասում է ես ձեզ ուզում եմ էլի փրկվել մարդիկ, ես չեմ ուշանում, բայց ուզում եմ էլի փրկվել, բայց ասում է կգա մի ժամանակ, չէ, որ այլևս Պողոս Առաքյալը ասում է վերջին փողի ժամանակ մարդի որդի երկնքից գա ու հարություն կլինի։ Վերջին փողը դա արդեն իրավիճակի վերջն է։ Կգա ժամանակներ կան։ Շնորհը կփակվի, այդպիսի բան է ասում, եւ այլևս ժամանակ չի։ Ավետարան բառն է օգտագործում, այսինքն ավետարանչության էլ Աստծո խորհրդի վերջը։ Մենք հիմա Աստծո խորհրդի տեսնում ենք։ Այդպես է նշանակում։ Այսինքն ժողովուրդ ջան, սիրելի դիտորդներ, քրիստոնյաներ կամ նրանք, ովքեր Աստծուն նոր են ճանաչում, իմացեք, որ սա վերջի ձգված ժամանակն է։ Սրանից այն կողմ էլ ժամանակ չի լինելու։ Եթե դուք այս ժամանակը չգնահատեք, միգուցե վաղը, մյուս օրը այլևս այդ շանսը հնարավորություն Աստծո կողմից չտրվի։ Դրա համար մեր խնդրանքն է, մեր հորդորն է, օգտագործեք այս ժամանակը։ Մենք այս վերջի օրերում ապրող մարդիկ ենք, այդ 6-րդ, 7-րդ փողի արանքի մարդիկ ենք, որ պետք է վերջապես գնահատենք այս ժամանակը։ Հիսուսը իր խոսքերում ներկայացնում է, որը Մատթեոսը գրել է իր ավետարանում 24:14-ը, եւ ասում է 13 համարից, բայց ով որ միջև վերջ համբերե կփրկվե, եւ արքայության այս ավետարանը բոլոր տիեզերքումը կքարոզվի ամեն հեթանոսներին վկայության համար լինելու, այն ժամանակը գա վերջը։ Այսինքն 7-րդ փողի մեջ, երբ որ ասում է վերջն է, ավետարանը, որ քարոզվում էին մարգարեները, դա իսկապես վերջն է։ Ավետարանը մենք տեսնում ենք 14-րդ գլխի մեջ, որ հրեշտակը թռնում է 6 համարում, հավիտենական ավետիք ուներ։ Այդ նույն Էվանգելիոն բառն է, Էվանգելիզո բառն էլ ավետարանել էր նշանակում հունարեն։ Այսինքն դա տեղի է ունենում եւ դա այսօր հիմա կա։ Վերջի փողի ժամանակահատվածում դադարելու է դա։ Վերջի փողի ժամանակահատվածում դադարելու։ Մենք գլուխը Կարեն ջան նայենք, այնտեղ վերջում արդեն 7-րդ փողի իրադարձությունները կտեսնենք երևի։ Կքննարկենք թե ինչ է լինելու 7-րդ փողի ժամանակ։ Եկեք 8-րդ համարից կարդանք եւ ավարտենք այս գլուխը։ Եվ այն ձայնը, որ երկնքից լսեցի, դարձյալ խոսեց ինձ հետ եւ ասեց. գնա առ այն բաց գրքույկը,
որ ծովի եւ ցամաքի վրա կանգնած հրեշտակի ձեռքին է, եւ ես գնացի հրեշտակի մոտ եւ ասեցի նրան. «Տուր ինձ այդ երկույկը», եւ նա ասեց ինձ. «Առ եւ կեր սրան»։ Եվ սա կդառնանա փորումդ, բայց բերանումդ քաղցր կլինի մեղրի պես։ Եվ գրքույկն առա հրեշտակի ձեռքից եւ կերա նրան, եւ բերանումս քաղցր է մեղրի պես, երբ որ կերա նրան դառնացավ փորումս։ Եվ ասեց ինձ. «Պետք է դու դարձյալ մարգարյանա ժողովուրդների եւ ազգերի եւ լեզուների եւ շատ հակավորների վրա»։ Հետաքրքիր իրադարձություններ կան եւ մեկնելու շատ կարիք կա այստեղ։ Հասկանանք, մի քիչ առաջ մենք տեսանք Դանիելի գիրքն էր դա։ Հովանես արդյոք Դանիելի գիրքը կերավ, թե Հովանեսի դեմքում ով կերավ։ Որտեւ այդ ժամանակ փակ էր դեռ գիրքը, Հովանեսը չէր կարող։ Ինչ եղավ։ Այդ գիրքը կարելի է այդպես ասել եւ ոչ միայն այդ գիրքը, որտեվ հետո ասում է մարգարեացի ժողովուրդներին, եթե մենք հասկանում ենք, որ այդ ժամանակահատվածում 7-րդ փողի ժամանակահատվածում, ներողություն, 6-րդ, 7-րդ փողի արանքում ինչ որ Հովանեսը պետք է մարգարյանալ, բնականաբար Հովանեսը չէր կարող մարգարյանալ, որտեվ ինքը այդ ժամանակ չէր էլ ապրում, բայց մենք տեսնում ենք, որ այդ ժամանակ գիրքը չէր կարող, չէ՞, Հովանեսի ժամանակ փակ ինքը ուղղակի վերջի օրերում ինքը ուղղակի որպես այն մարդներ, որը դերը տանում էր նրանց, ովքեր պետք է դա կատարեին։ Սուրբ գրքի դեպքի հետ կապված ի զարմանս ամենքին 19-րդ, 18-րդ, 19-րդ դարերում տեղի ունեցավ անհասկանալի մի բան, ամբողջ աշխարհի տարբեր հատվածներում մարդիկ որոշեցին ուսումնասիրել Դանիելի գիրքը եւ հայտնության գիրքը եւ բոլորը մի գաղափարի հասան, որ հասկացան, որ շատ շուտով պետք է Տեր Հիսուսը գա։ Այսինքն 2300 տարեկանը այո եւ 1844-ին դու գա Հիսուսը, հա։ Այդ գաղափարը շատերին, միջև այդ Նյուտոնն էլ էր դրա մասին մտածել, Լյութերն էլ էր մտածել, շատ-շատեր հին բողոքականները դրա մասին խոսել էին եւ 17, 18, 19-ում ավելի ակտիվացավ եւ այդ ժամանակահատվածում մարդիկ ուսումնասիրելու եկան հասան այն մտքին, որ հաստատ պետք է հիմա Տեր Հիսուսը գա, որովհետև նրանք սխալ էին հասկացել այդ ժամանակվա մարգարեության բառերը, հասկացել էին, որ սրբարանը դա երկիրն է, ինչու, որովհետև այդ ժամանակներում բոլոր քրիստոնյաների գլխից ջնջել էին երկնային սրբարան հասկացողությունը, որովհետև բոլորը հասկանում էին, որ մենակ երկրի վրա կա սրբարան, ասեմ ձեզ, որ Լյութերից առաջ էլ Լյութերից հետո էլ շատ բողոքականներ իրենք կռիվ էին տալիս հենց նրա համար, ասելով, որ երկրի վրա սրբարան չկա, բայց չէին հասկանում, որ երկնքում ինչ ձևի սրբարան կա, չկա, նրանք չէին հասկանում։ Քահանայություն կա երկնքում։ Հա, բայց նրանք անդադար կռիվ էին տալիս ու ասում էին, սրբարան չի կարա երկրի վրա լինի։ Երբ որ ասում էին, որ պետք է օրինակ կաթոլիկները, երբ որ հացը ասում էին Հիսուսի իսկական մարմինն է, գինին իսկական արյունն է, Լյութերի նմանները բոլորյանները չասեմ, իրենք կռիվ էին տալիս, ասում էին, չի կարող լինել, որտեղ Հիսուսը արդեն մահացել է, դուք իրավունք չունեք երկրի վրա սրբարան, նոր սրբարան ստեղծելու, որտեղ զոհաբերություն անեք ամեն անգամ Տեր Հիսուսին։ Եվ դրա պատճառով իրանց գլխից դուրս էր եկել սրբարանը։ Երբ որ արդացել են սրբարանը պետք է մաքրվի, իրենք հասկացել են երկիրը պետք է մաքրվի։ Դրա համար սպասում էին Գալուստը երկրի վրա էին սպասում։ Սակայն մենք միջև հիմա ապրում ենք, նշանակում է չի եկել Հիսուսը դեռ 44 թվականին եւ այդ ժամանակ, այսինքն նրանք մեղրի պես քաղցր էին զգում այդ լուրը, հա։ Հա, բայց հաջորդ պահին, երբ որ գիշերը անցավ, իրենք բոլորը խառնվեցին, այս ինչ տեղի ունեցավ։ Հասկացան, որ մի բան սխալ է մեկնել։ Հա, հասկացան սխալ է մեկն է եւ ինչ որ մեկը երբ որ նեղված էր ուզում էր գնար ուրիշներին մխիթարեր, պատահաբար ճանապարհին հասկանում եք պատահաբար ոչինչ չի լինում, Աստծուց կայց նրա գլխի մեջ ու հասկացավ որ ախր ինչի են սրբարանը երկրի վրա
տեսնում, չէ որ գրված է որ սրբարանի ծառայողը զորած իշխանն է։ Երկնքում էր, չէ որ հա։ հասկացան որ սրբարանը երկնքում է, զորած իշխանը հասկանում եք Հիսուսն է, եւ հասկացան որ Հիսուսը երկնային սրբարանում է ու իրենց համար բաց է, բայց արդեն ուշ էր։ Այդ ժամանակ մեծ դառնություն ապրեցին, հա Իվան բոլորը։ Եվ այդ դառնությունը ես ուզում եմ ընդհանրապես մարգարեության մեջ այդ պահը գտնենք, ուրեմն Եզեկիելում եւ Երեմիայում կա այս դրվագը, երբ որ նրանց տրվում է գիրք ու նրանք ուտում են, երբ որ նրանց կանչվում է մարգարեության, երբ որ նրանք դառնային մարգարեներ, իրենց տրվում է գիրքը, իրենք վերցնում են ուտում են, որ իրենց թվում է թե իրանք արդեն Աստծո ծառաներ եւ մարգարեներ են դառնում, բայց դա մեծ ուրախություն էր, Աստծո մարդ ես դու Աստծո խոսքը վերցնում ես եւ ուտում ես եւ մարսվում է դա մեջը, բայց այդ գիրքը մեջը ող լաց կար, ու ինքը Երեմիան արդեն ասում է ես նստած եմ մարդկանց մեջ, առաջ ես ուրախանում եմ իրանց հետ, իսկ հիմա ողբում եմ, հարցը ինչու՞մ է, Տերը կանչում էր մարգարեների ու իրանք այդ ժամանակ մեծ ուրախությամբ էին ունենում, բայց դրանից իրանց մոտ գալիս էր մեծ դառնություն, այսօր Աստված կանչում է մարդկանց, մարդիկ ուրախանում են դառնան Աստծուն եւ այլն, բայց դա շատ պատասխանատու է։ Ու ինքը Երեմիային էլ ասում, Եզեկիելին էլ ասում, շատ պատասխանատու է։ Այդ դառնությունը իրանք զգում են, երբ որ հասկանում են աշխարհի վիճակը, երբ որ հասկանում են մեղքերի վիճակը, երբ որ հասկանում են ինչին է հասցրել մեղավորությունը իրանց։ Ու իրանք ու այստեղ նույնն է, երբ որ իմացան, որ լուր հնչեց այդ օրերին Դանիելի մարգարեությունը, որ գալիս է Հիսուս Քրիստոսը, բոլորը մեծ ուրախությամբ ուրախացան։ Արդեն Աստծո ներկայության մեջ են գնում եւ այլն, բայց դրա պատասխանատվությունը դա ուրիշ բան է։ Այդպես էլ մարդն է, որ իր անվանում է իրան քրիստոնյա, անվանում է իրան հավատացյան, Աստծո մարդ, ինքը վերցնում է Աստծո խոսքը ուրախությամբ, այս ինչ բարի գիրք է, այս ինչ Աստծո հայտնություն է եւ այլն, բայց երբ որ ուտում է նա մեջ դառնանում է, նրա մեջ լցվում է լացով, նա հասկանում պետք է ապաշխարի թե իր համար, թե ժողովրդի համար։ Ու այստեղ մեծ պատասխանատվություն է մարդու համար, ով որ ուզում է Աստծո հետևից գալ։ Դա սկզբից շատ ուրախալի լուր հնարավոր է ինչ-որ մեկի համար լինի, բայց դրանից հետո մեծ տխրություն է։ Ու զարմանալին է նա, որ ասում է, պիտի մարգարեանաս Հովհաննես, հիշում եք Հովհաննես Մկրտչի մասին Հիսուս Քրիստոս ասում է, Եղիան էր ինքը եկավ ու գնաց արդեն, այդպես կա որ ինչ որ մեկի հոգով մյուսն է գալիս։ Նույնը Եղիսեն, Եղիայի կրկնակի հոգով եւ այլն։ Այստեղ տեսնում եք որ նույն Հովհաննեսի քարոզությունը պիտի կատարվի ինչ որ մարդկանց մեջ։ Մարդիկ պիտի մարգարեանան։ Ու զարմանալի բան է նա, որ կախարդության մեջ, դա դառնությունից հետո պետք է լինի։ Կախարդության մեջ ու քրիստոնեական շատ ուղղություններում հիմնադիրները ու Աստծուց լուր ստացողները ու մարգարե կոչվողները հենց 19-րդ դարի կեսերին են բարձրացել։ Դա էլ է շատ հետաքրքիր։ Ինքը մարգարե դառնալու, մարգարեության հոգով լցվելու գաղափարն է, երբ որ Տերը հաց է տալիս։ Ու դա մեծ ուրախություն է, որ պիտի ավետարանի եւ այլն, բայց հետո զգում է դառնությունը։ Հիմա այդ Դանիելի մարգարեությունը երբ որ բացվել է, Աստված մարգարեական հոգու միջոցով, հա, բացատրել է ճշմարտությունը, ու հիմա մենք հասկանալով որ քիչ ժամանակ է մնացել, մենք պիտի քարոզենք ամեն ազգերի, ամեն ժողովուրդների ու ամեն թագավորությունների ամենուր։ Մարգարեները ուզում բարձրացնել նաեւ վերջի ժամանակներում։ Այսինքն, եթե ժամանակագրությամբ նայենք եւ ավելի ստույգ պատմության մեջ տեսնենք, 44 թվականին մենք պատմեցինք, որ խնդիրը եղավ, սկզբում լավ էր, ուրախացել են, Քրիստոսը գալիս հետո հիասթափվեցին, դառնություն եղավ եւ դրանից հետո պետք է դարձյալ մարգարեանա լավ լուր, հա, դուք պատմեցիք։ Նշանակում Աստված մարգարեներ վեր կացրեց, մենք իհարկե այս անուններ նշելու համար չենք, մարգարեներ վեր կացրեց, որոնք պատմեցին Աստծո լավ լուրի մասին եւ այդ օրերին մենք բոլորս գիտենք, որ բոլորը հասկացան, որ դա երկնային սրբանի մասին է եւ Հիսուս Քրիստոսը մտել է սրբության սրբոց, բարեխոսում է եւ մեր համար շուտով կգա։ Այս մի բան եմ ուզում ասել։ Հիսուս Քրիստոսի ձեռքում կար գիրք։ Այդ գրքում կար ժամանակ մարգարեական, ճիշտ է։
Ու այստեղ ասում են այդ Քրոնոս բառը նշանակում մարգարեական ժամանակ։ Ու ասում են այդ ժամանակի վերջը եկա։ Ու ինչի համար ենք ասում որ 19-րդ դարում է դա 44 թիվ եւ այլն, որովհետեւ այդ մարգարեության գիրքը երբ որ բացվեց 2300 տարիներն էր բացատրվելու։ Ու այդ ժամանակ եկավ այդ օրերը, երբ որ այս մարգարեությունը պիտի կատարվեր։ Ինչի համար այս մարգարեությունը չենք տանում ուրիշ դար, այլ տանում ենք 1844 թիվ, որովհետեւ Դանիելի մարգարեության փակ ժամանակը այդ Քրոնոսը, հա, այդ որ այստեղ օգտագործվում է, այդ ժամանակ էր բացվել։ Դրա համար այդ լուրը այսօր էլ է այդ լուրը հնչում, որ Հիսուս Քրիստոսը շուտով գալիս է։ Ու մարդը դա լսելով մեծ ուրախություն ապրում, շուտով Տերը կգա, մեզ կփրկի չար աշխարհից, այս չար իշխանությունից, բայց հետո ինքը որ մարսում է այդ խոսքերը, իր մոտ դառնանում է, արդյոք ես պատրաստ եմ թե չէ։ Ու նույն երբ որ աշակերտները Հիսուս Քրիստոսին ասեցին, բա երբ ես գալու, բա երբ ես քո արքայությունը դնելու, Հիսուս Քրիստոսը ասում է, դա ձեր գործը չի։ Դու ձեր գործն է, որպեսզի մարսեք, ապրեք հոգևոր կյանքով ու այդպես քարոզեք ամեն ազգերի։ Բարի։ Դա շատ կարևոր է։ Իվան, դու ամեն ինչ արեցի, որ 11 գլուխին չհասնենք։ Այո։ Ամեն րոպեին ավարտվեց։ Քանի որ 11 գլխին չենք հասել, մի միտք կուզեի ավելացնել, արդյոք Աստված ինչ նպատակ ունի, որ ինքը փորձում է հիասթափության բերել իր ժողովրդին։ Արդյոք ունի։ Ընդհանրապես Աստված նպատակ ունի, ոչ թե նա հաճույք է ստանում, երբ որ մարդիկ դառնություն են զգում, այլ մարդիկ դեռ բավական հնարավորություններ չունեն մտքի բացվածություն չունեն, որպեսզի ես էլ մեջը եմ, որ ասում եմ մարդիկս, որ հասկանանք, թե ինչ պետք է տեղի ունենա։ Շատ անգամ մենք մեր սպասումներն ենք ուզում իրականացված տեսնել Աստծո մեջ, երբ որ Հիսուսին ընդունում ենք։ Մի հետաքրքիր օրինակ եմ ուզում բերենք, Զաքարիայի մարգարեության մեջ 9-րդ գլխի 9 համարում նկարագրվում է Հիսուսի մուտքը Երուսաղեմ, թե ինչպիսի մեծ ուրախություն էր, բոլորը ուրախացած էին, պարում էին եւ գրված է այդպես մեծապես ուրախացիր ով Սիոնի աղջիկ ծնծության աղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորը գալիս է քեզ մոտ, նա արդար ու փրկագործը, հեզ եւ էշի վրա հեծած, այսինքն էշի ձաքի ավանակի վրա է։ Եվ դա մարգարեություն էր, որը կատարվեց։ Շատ անգամ Տեր Հիսուսը ասում էր, որ պետք է խաչվի, աշակերտները չէին ընկալում դրա հասկացողությունը, որտեղ իրանց գլխի մեջ իրենց պատկերացումներով էր ձևավորված, թե ինչ պետք է անի թագավորը։ Քանի որ իրենց որոշումներով էր, Աստված հաջորդ պահի հետ կապված նույնպես մարգարեացել էր, որ 13 գլխի Զաքարիա 7 համարում, որ ասում է, որ հովին կխփեմ, զարկում է հովին, ոչխարները ցրվում են, ես պիտի դարձնեմ իմ ձեռքը փոքրերի վրա եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ նկարագրում է, որ երբ որ հովին զարկում է, հոտը ցրվում է, աշակերտները ցրվում են։ Ինչու՞, որտեվ հիասթափված են։ Հիշում եք, նրանք պինդ դուրը փակած գտնվում էին սենյակում, վախեցած։ Տեր Հիսուսը, որ եկել էր իրենց այցելության, չէր կարող դուրը բացել, որտեվ նրանք ինքան պինդ էին փակել։ Տերը ինքը մտավ բնականաբար օգտագործելով իր աստվածային զորությունը։ Այսինքն ինչն էր պատճառը, հիասթափությունը, բայց երբ որ հիասթափությունը մարդը վեր է ապրում, հասկանում է, որ ինքը իր հասկացողությանը չպետք է վստահի, դրա մասին Սողոմոն իմաստունը 3-րդ գլխի մեջ շատ գեղեցիկ խոսքեր ասել։ Ասում է այսպիսի գեղեցիկ բան, ասում է 5 համար. Տիրոջը ապավինիր քո բոլոր սրտովը, քո հասկացողությանը մի վստահիր։ Եվ երբ որ մարդը իր հասկացողությանը չի վստահում, այլ Տիրոջն է վստահում, երբ որ անցնում է, պայտակ, եթե ինքը իր հասկացողությանը բնականաբար վստահելու է, չկա մի մարդ, որ չվստահի, հիասթափությունը ապրելու, դրանից հետո նա խորը հավատք է ձեռք բերում, դրանից հետո հասկանում է իր ասածի նշանակությունը։ Այդպես էին առաքյալները, նրանք այնպիսի զորությամբ էին արդեն խաչալ Քրիստոս քարոզում, որ չէին վախենում ոչ մեկից։ Այդպես էլ եղան, հենց այստեղ ենք տեսնում, այս մարդիկ կերան
քաղցր էր, հետո դառնացավ, դրանից հետո գրվածած 20 իրենք մարգարյանալ արդեն զորությունով։ Իսկ ինչպես էին ինչ էր նշանակում մարգարյանալ, եթե ոչ դրանից վերև կարդում ենք, չէ, ավետարանել, նրանք սկսեցին ավետարանել։ Սիրելի դիտորդներ, կուզեի ասել, միչև մենք չապրենք այդ ապրումները, որ մենք վստահենք միայն Տիրոջը։ Հիասթափություններից հետո էլ նորից վստահենք, մենք չենք կարող Տիրոջը ներկայացնել մարդկությանը, որ Տերը գալու է։ Հավատում ենք, որ Տերը գալու է, բայց ինչպես ենք հավատում։ Ինչպես է գալու։ Տեսնելու ենք, թե դա հետագա մեր հանդիպումների ժամանակ ուսումնասիրենք։ Բարի, վաղը մենք ուսումնասիրենք 11-րդ գլուխը, կարող եք տանը կարդալ արդեն, եւ այնտեղ կտեսնեք երկու վկաների պատմությունը, կտեսնենք ովքեր են այդ երկու վկաները, ինչպես են չարչարվում, գազանանդունդից դուրս եկող գազանը Իվան, ուսումնասիրենք, տեսնենք որն է, Կարեն, ինչ են իրենից ներկայացնում, բարդ հարցեր կան, պետք է պատասխաններ տեսնենք եւ վերջում 7-րդ փողը իհարկե կփչվի արդեն։ Սպասում ենք ձեզ վաղը ժամը 8-ին, մի մոռացեք, ներքևում դուք տեսնում եք հեռախոսահամար, գրեք այնտեղ, ես արդեն տեսնում եմ ամեն օր ինձ գրում են բարև, ես գրում եմ այո, աստվածաշնչյան դասընթաց կուղարկեմ եւ այդպես բազում մարդիկ արդեն միացել են աստվածաշունչ ուսումնասիրելու, քանի որ այս դարն է, այս ժամանակն է, ժամանակ չկա, պետք է ուսումնասիրենք եւ վերջապես հասնենք գիտությանը, ճշմարտության։ Եվ Աստված գա ու փրկի բոլորիս։ Այսպիսով վերջի հարցը հնչեցնեմ ձեզ, եղբայրներ, Ներիկուս Արկտու Ներիկուս, այդպիսի անունով բաժանորդ կա, նա գրել է. ես գիտեմ, որ ջրհեղեղը երկրագնդի վրա եղել է մասնակի եւ երևի չին գրկել ամբողջ երկրագունդը։ Արդյոք հրդեհը եւ բնաջնջումը եւս մասնակի պիտի լինի։ Ջրհեղեղը մասնակի չէր, իհարկե, ամբողջ երկրագունդը գրկել է, իսկ ինչ է անելու հրդեհը, արդյոք ելի դրանից կապրեն, թե կվերանա։ Չնայած հայտնության գրքում դրա մասին խոսել ենք, կցանկանայի երկրորդ Պետրոսից կարդալ երկու խոսք, եւ առաջին աշխարհն էլ չխնայեց Աստված այլնոյին, որ 8-րդն էր, կամ 8 հոգով էին, ինչպես նաեւ ուրիշ տղա, այն արդարության քարոզչին պահեց, երբ որ ամբարիշտների աշխարհի վրա ջրհեղեղ ածեց։ Եվ 4-րդ գլխում կարդում ենք, որ նրա համար այն հին աշխարհը, այն աշխարհը, որ կար, ջրհեղեղով ապականված կորավ, այսինքն փչացրեց, վերացրեց, եւ այժմյան երկինքը եւ երկիդես նույն խոսքով պահպանված, պահվում է կրակի համար, եւ շարունակության մեջ ասում է տարերքն էլ կրակից պետք է վառվի։ Հետեւաբար ասում է ինչպես ջրհեղեղով ջուրը լցրեց միջև ամենավերջի տարը էլեմենտը, այնպես էլ դա նշանն է, որ աշխարհի վերջում այս աշխարհի ամենավերջին բակտերիան ու վիրուսը միջև վերջ պիտի կրակով վառվի, որովհետև եթե առաջին դեպքում ամբողջ աշխարհին չէր վերաբերվում, ուրեմն երկրորդը չի վերաբերվում, որովհետև Աստվածաշունչը ասում է, որ 7.5 մետր ջուրը բարձրացավ ամենաբարձր սարից, հետեւաբար կործանեց ամեն ինչ եւ բոլորին։ Շատ լավ։ Համենայն մեղքը շարունակվելու է մեր այս ամեն ինչի իմաստը ո՞րն է։ Այո, ամեն ինչ կավարտվի, նա շնորհակալություն է հայտնում պատասխանի համար։ Մենք շատ օրհնանքներ ենք ստանում, բարերներ ենք ստանում բոլորիդ, Աստված ձեզ նույնպես օրհնի, մի մոռացեք նաև բաժանորդագրվել մեր ալիքին կամ subscribe անել կամ պատվիսած անել, ինչպիսի լեզվով է ձեր YouTube-ը, կամ Facebook-ում like անել, հետևեք մեզ, միացեք, մենք փորձում ենք Աստվածաշունչը անկողմնակալ, անաչար, առանց նախապաշարմունքի ճշմարիտ ներկայացնել։ Եթե կա ինչ-որ մի կողմնակալություն, նախապաշարմունք, խնդրում եմ անպայման գրեք, ներկայացրեք։ Մենք իհարկե այսօր էլի չհասանք Ռիփսիմեի տված երեկվա հարցին, վաղը ուրեմն մնաց 11-րդ գլխի վերջում այդ հարցը կպատասխանվի ինքնաբերաբար արդեն։ Այսպիսով ստեսնում ձեզ, մաղթում եմ բարի գիշեր, մինչ վաղը։ Հաջողություն։